Բարի լույս, հարգելի ժողովուրդ։ Երեկվայում երույթից հետո համացանցը ողողված է Արթուր Գևորգյանի կառավարման հետ կապված։ Այսօր Հայաստանի որոշ որդեր որոշել են, այսպես ասած, փրկեն սեփական դուդուզները, բայց գիտեք ինչ, Արթուր Գևորգյանը կառավարվել է Հայաստանի պահանջով և արտահանձվելու է Հայաստան։ Հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ, որ Արթուր Գևորգյանը չի կալանավորվել Հայաստանի պահանջով, որովհետև նա կալանավորված է եղել արդեն 4 օր, իսկ Հայաստանի ոստիկանություն ԱԱԾ-ն առհասարակ խաբար չեն եղել, որ այդ մարդը կալանավորված է, որովհետև ԱՄՆ-ն չի լականվել տեղի ակպայից Թավիշամոլ խորոպներին, որ ձեր քաղաքացին մոտա։ Արթուր Գևորգյանը կալանավորվել է իմ հաղորդման հիման վրա, վերցրել են հսկողության տակ, տեսել, որ Վարդան Ղուկասյանի մատուցած ինֆորմացիան ամբողջովին համապատասխանում է իրականությանը կետարկետ, մարդը զբաղված է փողերի լվացմամբ, Արթուր Գևորգյանին սպառում է մինչև 25 տարվա ազատազրկում, շատերն ասում են գրավով դուրս կգա, ուզում եմ ասեմ, որ գրավի պարագան այստեղ ԱՄՆ-ում գրեթե չի գործում կապված փողերի լվացման հանցագործություններով, և շատ քիչ է հավանական, որ փողերի լվացման մեջ հաթախված որատույին կարող է բաց թողեն, պատզալոք, դրան գումարած ոչ մի արտահանձման խոսք չի կարող լինել, որ Արթուր Գևորգյանը կարող է արտահանձնվել Հայաստանին, ես ամեն ինչ կանեմ, որ դա այդ երևույթը տեղի չունենա, FBI-ը նույնպես, որովհետև նա չի կալանավորվել Հայաստանի պահանջով, որ միացել արտահանձվի Հայաստանին, նա մնալու է այնտեղ երկար ու ձիգ տարիներ, և ընկեր ովան կհասկանա, որ երբեք չի կարելի սարքել մարդկանց գլխին, երբեք չի կարելի ինքնասիրություն ունեցող մարդկանց սարքել իրեն թշնամի, այ հիմա ովա վեկալ հեռախոսը զանգի Ավագյան Աշոտին, ասա այ բոզի տղա, դու ես ինձ սարքեցիր, ես էի նարկաման քաշել եք կտերը չէի ժոգում ինչ էի անում, ինչի բերիր ես նրան պաստավկարիր ինձ, որ հիմա դու քո դմփան որը կիրովեցի պագրիշկա կնգա հետ տունը պիտի առնես ու բում բում լալան ես, իսկ իմ աղջիկը դարավ անմարդ որբևայրի միազնավորություն ու 25 տարի պիտի պերեդաշի տանի բերդեր երեխեք մնացին առանց էր տես ովա, այսենց նաև գալույա քովերջը, վեկալ, վեկալ զանգի Ավագյան Աշոտին ու կուգուլալարա Ավագյան Աշոտի կնգատու տուզը, որ ոնց քե խոխելքը ոչ եմ կերան ու դու սարկեցիր իմ գլխին, դու առևանգեցիր իմ մորը, ես հատ-հատ քո ամբողջ գերդաստանը այս ծակերն եմ կոխելու, հաջորդը չեմ ասի ովա, բայց հաջորդի հերթը շատ մոտ է, այնպես որ ժողովուրդ ջան, Հայաստանի գլխավոր դատախազնել եմ ես, ոստիկանապետնել եմ ես, ԱԱԾ-ը տնօրենել եմ ես, Թավիշ տրստող Նիկոլնել եմ ես, ոնց որ տենում ենք, այսինքն չի անում Հայաստանը, կանեն այլ երկրներ, այսքանով նորի շնորհակալություն ԱՄՆ, FBI ծառայությանը, այսքանը, լավ երեկ։